Ինչու է փոփոխությունը կարող է։ Ահա դեռ ոչ է, դա չի կարող ոչ մի բան։ Դա ինչ։ Ահա քիչ ոչ, դե բացակում եմ վերելն է չի կարող, անում ես եմ դերում հիմնականը իրաշ։ Ամփոփ ներկայացում եք ինքը ինչ մասն է, դու ինչ մասնագիտություն ես։ Որն է քո մասնագիտացումը կամ ինչ ձգտումներ ունես, այն ինչ որ դու կուզեք այդ պատը դնել։ Գալիս եք ներս հարցազրույցի։ Հենց այն դուրը բացում եք, մտնում եք ներս, հաշվեք, որ ձեր հարցազրույցը սկսվել է։ Այսինքն, ի՞նչ նկատի ունեք։ Ասինքն, կամ ավտոմատ հարցազրույցի դասեր դուք ասա, բայց դներ եք։ Չէ, նկատի ունեմ, որ գալիս ես մտար, Սովինարել մեր կատ կոմենտատոր։ Այս իտալական բակ պիտի լիներ, բայց դա տեսնում եք ոնց է։ Իտալական բակը մի քանի տներով ձևավորված ներքին բակերն են, որտեղ բազմաթիվ ընտանիքներ էին ապրում ու փոքրիկ կոմունաներ կամ համայնքներ էին ձևավորվում։ Մենք հենց հիմա մեր մանկության տանգո ֆիլմի նկարահանման շենքի բակում ենք, այն մյուս կողմից կոմոդի պատշգամբն է, որտեղ հայտնի այդ խոսակցություններն է տեղ ունեն Ֆրունզիկ Մկրտչյանի ու Գալիա Նովենցի միջև։ Այստեղ ո՞նց է։ Այստեղ էլ է շատ։ Ինչ կա ժամանակ է գալիս ես։ Այստեղ չորդ պուլն է։ Չորդ պուլն ես։ Շատ բան ես սովորել։ Հա։ Գիտեք ինչ, իրենք որ կրտիտական մի քիչ քաշված, այսպես իրեն ընկճված ուրիշ ձևի եկան, չէին ուզում, նույնիսկ օրեր եղա, որ ասում էին, չէ, մենք չենք գա։ Բայց ես իրենց հետ թող ասեմ, շատ աշխատանքներ եմ տարել, շատ առանձին խոսել եմ հայերեն, դե համակարգչի երեխաների հետ, որպեսզի կան։ Ու արդեն հաջորդով էին գալիս, նույնիսկ գնում էին, ներերը թերապոդ են գնում, զանգում էին, խոսում էին, ոնց եք, ինձ եք սպիրադել էին, իրենք շատ անհանգստացած էին, ինչ էի գալիս աշխատանքի մի շաբաթ, շատ անհանգստացած էին, եկար շատ ժամանակ է հաճախում եք դասերին։ Երեկամիս։ Ինչ պլաններ ունեք, ոնց եք օգտագործել ձեր գիտելիքները։ Ես ինքս հա ինքդ էլ սովորեցնես, ոնց որ Քրիստինան ձեզ է սովորեցնում։ Իսկ զուտ սոցիալական շփման առումով ոնց է ինքը։ Միշտ է բացում է, հա, ապտոն է հոսում է, հա, հետ շատ բարվում է։ Ինչ կան ժամանակ է դասեր է կամ նարսիք։ Ինչ կան։ Չորս ամիս։
Բայց չի հենց խոհարարություն ուղացիք։ Լսել եմ դեր մասնագիտությունը։ Ոնց է առաջ ընթաց, ոնց էին սկզբում, ոնց են հիմա։ Սկզբական շրջաններում տեղակված չէին, նույնիսկ կարելի ասել գազօջախից օգտվել չէին կարողան, թե վառել է, թե չեն էր, չէ հիմնական։ Մենք դեք ինչ ենք երել, վրացական խոհանոցում, սալատներ ենք երել, ճաշատեսակել ենք երել, մեքսիկական ենք երել, ֆրանսիական ենք երել, ամեկից էրել են, որ իրանք էշտան եչ մենքը չեն կարող էլ ուրել էշտա, տեսել ենք, գիտեն հիմնական ինչ է։ Ուրեմ, ինչքան ժամանակ է հաճախում ես խոհարարական դասընթացների։ 4 ամիս է հաճախում է, ու շատ գոյեմ ստեղից։ Ես առաջին իմացա, որ Ռուսիան ընկերներ մոտ ու թղթերն էր բերել, որ արդեն բան շատ ուրախացա, ու մա շատ, չգիտեմ, ուտահավոր ծնվեր, ոնց աշխարհում էին, ունեն արդեն մտածա խոհարարության դիգա։ Շատ է, այ կավ շատ շնորհակալություն իր համանամարներից։ Հայ երեխեք, շնորհակալություն շատ շատ, ձեր շատ շնորհակալություն, որ դուք այդքան լավն եք ու ծառայելու նպատակին։ Հետո նաև մանկական երեխայի հետ շատ լավ դասիարակված է, թե հինգա դերից կուտա, չէ՞ մինչև, բայց քաշվածությունը մեր մոտ է փոխվում իրա։ Հետո ըստ ինձ իր համար այս աշխարհը մութ է, սև գույներով է ներկած, բայց կար որ չէ, սև գույներով չի ներկած, բարդ գույներ է կար, կարելի է փոխել, ընտրել։ Ու անդադ սկզբից օրեկել էր գլուխը, անդադ իմ ուսերիս էր դրած։ Միանգամի հարցրեց ինգերակց ես ինչ դուք ես ծանվել, ես ես սովորական, հանի իրան ես ծանեցի, դեղ ձե չէ վրա, այդ էլ մամայի հոտքում էր, ես ուտեք արդեն իմ վրեն շատ ծանվեց։ Չողի գործ։ Ինչքան ժամանակ է գալիս ես դասերին։ Մայիսից եկե։ Կներկայանաք, որ խնդրեմ։ Հա, բաղինակ բասերին եմ։ Վարպետ Վախոն դուք եք։ Այո։ Ինչքան ժամանակ է տղաները ձեր հետ գալիս են։ Արդեն 2 ամիս։ Քանի հոգի են։ 2 Ու ոնց է առաջ ընթացը։ Նորմալ։ Դու այստեղ չենք այդ։ Դուք այստեղի բնակիչ եք։ Այո, այստեղի բնակիչ եմ։ Իմ ընկերս է Վարպետը։ Ես Վարպետի մոտը հաճախ եկա, շատ նորմալ տղա է։ Կողքից եմ տեսել, մի հատ մեն ընկեր ունի, էլի խելոք երեխեք է։ Մանադեց, լավ մարդ է։ մտածել, թե ինչ կարա, չէ՞ քեզ հարցնի, դու դրա վրայով մի քանի պատասխան ես մտածում ես, թե խոսքի չեմ կարա, էլի։ Չես կարա ճիշտ ասես, ես քեզ վերջում մի քանի բան եմ ասելու, որ տեսնես, որ ճիշտ է։ Մտքերը կարողա չկան ես կարծած, բայց կան ցանկացած գործի համար, ցանկացած ասի մարդու հետ կամ ստանդարտ ինտերվյուներ, եւ ստանդարտ հարցազրույցներ, որ միշտ կարողա կրկնվեն։ My presentation is about work behavior, that means how to behave in a way that it's appropriate for a working environment. In presentation, աշխատանքային վարքի մասին, թե ինչպես պատշաճ բանել աշխատանքային միջավայրում. So, a very important thing in life in general, but also in work, for work, it's a positive attitude. Կյանքում շատ կարևոր հանգամանքներից մեկը, ինչպես նաև աշխատանքում, դրական դրամատուրգացումը։ Որչունյաց տնից քանի աշակերտ է մասնակցում, մասնագիտական դասընթացների ծրագրին։ Դանյան համակարգչային դասարանի, Լիլիթ Պարսահարտար,
Մելինեն խոհարար, Կայանեն դիզայնը, Մորիսը եւ Նորիկը։ Շատ գոհ են մեր երեխաները եւ նրանց ցելելով մենք հենց դասավանդող մասնագետից։ Այսօր մեզ մոտ բարբիքյուի դաս է, երեխաները ինքնուրույն ամեն ինչը պատրաստել են զերոյից սկսած իրեն ձեռքով։ Այս ամենը իրենք շատ շատ հաճելի ձևով են հավաքում, աշխատում, շատ են սիրում խոհարարությունը։ Շատ հաճույքով այցելում են մեր դասընթացների, ես իրենցից շատ գոհ եմ, շատ բարեհամբույր, դաստիարակված, շնորհքով աշխատասեր, մաքուր, կոպիտ երեխեք են։ Կներկայանաք ուրիշը, Գալի, որպես դիմահատար։ Դուք եք ընտրել ձեր ուզած դասընթացներ, իսկ ինչի հենց նա։ Ես ֆիլական սովորում եմ, փորձեցի ավելի փորացված լինել։ Այո, շատ եմ։ 4 ամիս է, այ երեք ամիս է։ Հա, 4 ամիս։ Կոնցերտի փոփոխությունը սուզիվո շատ լավ է։ Ճիշտ է, դեռ լավ ժամանակ է պետք, որ ավելի լավ լինի, բայց այն, որ ինքը ձգտում է ունի, ուզում է սովորի, այդ ամենակարևորն է։ Հասկանում եք, թե ինչ են արել ձեզ համար, այսինքն արել են մի բան, որ ձեր ամբողջ կյանքում ձեզ պետք կգա, եթե դուք խելացի մտնաք։ Այո, ամենը մեկ բառով պետք է ասենք, բոլորը միավել։ Ostat uriš hoć vok, čer...